Vocês podem apresentar vocês. Ես ուրիշ ձև գիտեմ այդ պատմությունը։ Չէ, դե դու գիտես, ես քեզ պատմեմ որպես գնդեվաշի, որպես 60 տարի քաղաքացի։ Եվ շատ Մի օրը պայմանավորվել ենք, որ վերջում հանդիպելու ենք։ Ես ձեզ խնդրում եմ։ Ես աշխատել եմ։ Մի օրը միշտ գալիս ես ձեզ հետ խոսում դրում։ Այսօր թողեք ուրիշների հետ խոսամ, վերջում էլ ձեզ հետ խոսեմ։ Ասես, ասա թողեք ես խոսեմ։ Հա, ոնց պայմանավորվել ենք, վերջում կխոսեմ։ Ես սկզբից աշխատել եմ։ Ամուսնանալը Հիմա ձեզ խնդրում եմ։ Ես կնոջ ձայնը ներս է ցածր, հիմա որ դու երը տեղից ասես, ոնց է խոսալու ես կինը, բացատրում եմ։ Հիմա ես ձեզ խնդրում եմ։ Ենքան վանկարկել ամուսարն առանց հանգի ձենը կտրվում է։ Ամոշ կնդրված որ դերանաճասի պանիրը եղերան գնդերասում։ Եվ ընդե Սոֆիա, իշխան կարուցեց գնդերանքը ստասի։ Նա պարզ այլի, այդքան չեմ ռեգլամենտ կա։ Ոչինչ ես գիտեմ։ Քանի րոպե ուզում։ Շաբաթակին ես ձեր դեր։ Չէ, բայց չեմ կարող անընդհատ կանգնել։ Բոլորը սպասում են։ Ժողովուրդը մեղք է։ Պակիտ է թանկը։ Աղաջում է։ Որպեսի մեր երեխաները ապրեն բարգավապին։ Դե դուք էլ մի բրդեք, որ ձեզ էլ չէ։ Եղբայր։ Ձեզ բարի Բարի ծառայ։ Շնորհակալ եմ։ Բարի ծառայ։ Դենց որ բանակ են դրվում այդ վախտին, չի ասում բարի ծառայ։ Լի բանը ծառաս։ Ես եմ վարչապետը։ Ես եմ վարչապետը։ Ես հիմա ես հույսում եմ, ինչ որ խոսել եմ ձեզ հետ, այդ որ մտել եմ տներ, այդ տների մարդկանց հետ եմ խոսել, բայց իրականում ձեզ հետ եմ խոսել, որովհետև ստեղ այս պայմաններում տենց հանգի։ Ես հույս ունեմ մեր խոսացածը կնսենք եւ մեր տրամբանը ձեզ համար։ Ես միան նշանակ ես կողմ։ Ես բայց դուք էլ չեք այդ խմբի։ Հիմա հանդիպելու ենք, չէ՞ որ ամենի թողնի։ Միան ցած։
Մենք գիտենք եկել եք ջերմիկների կարծիքը լսելու, բայց նես տպավորությունը ոչ որ համոզ է ջերմիկների, որ հա աշխատ։ Չէ, այս պատապալ։ Լավ։ Արամ Փաշինյան, բայց մենք կարճ հարց, էլի գոնե արդեն գիտեք։ Չէ, բայց ես ձեզ ասեմ, մի րոպե, եղբայր, մի րոպե, էլի։ Չէ, լավ, վերջը։ Չէ, չէ։ Հա, էլի վերջը։ Ուրիշ բան եմ ասում։ Հա, լավ, վերջում կխոսենք, բայց այդ տպավորությունը սխալ է, բայց ձեր գործողությունն էլ է տպավորություն կա, որ եթե նույնիսկ ապացուցի, որ այդ հանքը անվտանգ է, օդը չի վնասում, ջուրը չի վնասում, հողը չի վնասում, աղմուկը չի վնասում։ Դա աբսուրդ բան է։ Աշխարհում կա օրինակ, պարոն։ Չէ, չէ, չէ։ Հլոպլեցիտիները դեռ բազմակողմանի իշխանություն։ Չէ, կներեք։ Ես զուտ տեսական իրավիճակ եմ ասում։ Ասեն տեսական մոդելի փոփոխում արել։ Էդի հետո չենք հասկանում։ Ասում եմ զուտ տեսական, պրակտիկան ուրիշ բան։ Ես ասում եմ պրակտիկան ցույց կտա, որ դա հնարավոր չի, այդտեղ մենք բանավեճ չունենք իրար հետ։ Ուրեմն այդտեղ թեմա չկա։ Բայց ես ուրիշ բան եմ ասում, ասում եմ տեսական, եթե պարզվի, որ այս բոլոր պարամետրերով այդ խնդիրները լուծվում են, ձեր դիրքորոշումը մեկա չի փոխվում, մեկա փոխվում։ Բայց մենք տեսականը տեսել ենք, կարող է արդյունքը։ Ճիշտ է, ունեք համադրական իրավունք։ Կգանք կխոսենք։ Մենք փոշի տեսել ենք, ամեն ինչը տեսել ենք, կարող է արդյունքը։ Ինչի մասնա խոսքը։ Բան վարչապետ։ Մեկ կնաները մոտեցին։ Ուրեմն, ես ասեմ,
Այն զբոսայգու ծրագիրը չէ՞ զբոսայգի շարքը զբոսայգին ֆինանսավորում է հա սկսում է հայերենը քարտուճը ստեղ է շարքը հողից ասֆալտը բացելած է բաժը ուրեմն ասեցին դեռ մաչածի գոլֆի դաշտը հա բայց այդտեղ հավուրս փաթը փորձում են որ երկու փոքր բաժերի շենքեր այս բակը բակը բոլոր բաժերը ասֆալտը են գործի սրանցի Ամուսնական ռազմի